Hanun o, Evorfo, Evorfo, Iserpo, Amen. Lusavurici, hai, parțanați! Încalăs bană, zais, mahtanați! Evaceas, hai, împarați! Gengel, tăzgir, merhanțanați! Aisor tonne, mesur, gricol, lusavurici, hai, apeti, surt, nășharnere, cătnelu. Լուսավորիչ է կոչվում մեր Սուրբ Հայրապետը։ Ինչու՞, որովհետև մինչև Սուրբ Գրիգոր Լուսավորիչը մեր ազգը դեռևս ամբողջովին չէր լուսավորել Աստված գիտության լույսով։ Լույսը մեր Տերն է, Հիսուս Քրիստոս։ Եվ ինքը մեր Տերը Հիսուս Քրիստոս նաև առաքյալներին կոչեց լույս, ասաց, դուք եք աշխարի լույսը, և Թադեոս ու Բարդուղումյոս առաքյալները Քրիստոսի լույսը վերցրեցի և եկան ու Հայաստան աշխար։ Սկսեցին ավետարանը քարոզել, կոչվեցին առաջին լուսավորիչ, որովհետև Քրիստոսի ավետարանին լույսով լուսավորում էին մարդկանց սրտերը, ազատագրվում էին մեղքի և սատանայի իշխանությունից, ազատագրում էին նաև հեթանոսական կրապաշտությունից, որտև Քրիստոսի ավետարանին լույսը ազատագրվում է մեզ կուրքերի պաշտամունքից, մինչև Քրիստոս, մինչև Քրիստոսի առաքյալները մենք բազմաթիվ չաստվածներ էինք երկրպագում ճանաչում, կուրքեր էինք պաշտում, բայց երբ առաքյալները եկան և ավետարանը սկսեցին քարոզել, կամաց Քրիստոսի ավետարանի լույսը սկսվեց տարածվել հայոց աշխարհում, և Թադեոս ու Բարդուղումյոս առաքյալների կողմից հիմնվեցին երկու աթոռներ, և այդ եպիսկոպոսական աթոռները շարունակական ընթացքով հասան մինչև մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետը։ Եվ ահա Գրիգորը դարձավ նոր լուսավորիչ, երկրորդ լուսավորիչ, առաքելական հիմքի վրա դրված հայոց աշխարհը լուսավորեց Աստված գիտության լույսով։ Այլևս ոչ թե միայն երկու եպիսկոպոսական աթոռ, այլ հայրապետական աթոռ հաստատվեց, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը դարձավ առաջին հայոց հայրապետը, և Աստված գիտության լույսով լուսավորվեց ամբողջ Հայաստան աշխարհը գործակցությամբ տրթած թագավորի։ Եվ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի կյանքի օրերը ավարտին էին մոտենում, ուզեց առանձնանալ աղոթքով և ճրկտությամբ անցկացնել իր կյանքի մնացյալ հատվածը։ Թողեց աշխարհը, թողեց հայրապետական աթոռը, տվեց իր որդուն Արիստակեսին, 325-27 թվականին գնաց Սեպուհ լեռը։ Նկատել էր մի քարանձավ Սեպուհ լեռան վրա, որ հարմար էր բնակության, ճգնության աղոթքի համար, և երբ մոտեցավ Սեպուհ լեռան վրա գտնվող քարանձավին, ձայն լսեց, ոչ հիմա, այլ 3 օրից, չիմացավ թե ով էր, բայց հասկացավ, որ Աստուծո Սուրբ Հոգով լցված մեկն էր, որ ճանաչել էր իրեն, որ գիտեր իր մտադրությունը, և որ հրաման էր տալիս 3 օր սպասել ու համբերել, և այս խոսքերը աստվածային հրաման համարեց, 3 օր էլ սպասեց Սեպուհ լեռան մոտ, և գնաց ու մտավ քարանձավը, ում տեսավ, տեսավ մանե կույսին, Մանեն մահացել էր արդեն, Սուրբ Ռիփսիմյան խմբից էր Մանեն,
Եթե Սուրբ Ռիփցիմեն ու Գայանեն նահատակվեցին վարշապատում, ապա Մանեն թողել էր գնացել էր Սապուհ լեռան վրա ճգնությամբ էր իր օրերն անցկացնում. Եվ իր կյանքի վաղճանին արժանի եղավ Սուրբ Գրիգոր Լուսավորչին տեսնելու, և Սուրբ Գրիգոր Լուսավորիչն էլ արժանի եղավ Սուրբ Մանե կույսին հուղարկավորելու, և անույն քարանձավում հողին հանձնեց Սուրբ Մանե կույսին, և ինքն էլ մնաց Մանիա այրում ճգնելու. Մանիա այր թարգմանվում է Մանեի քարանձավ, և Մանիա այրը դարձավ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի ճգնավայրը կյանքի վերջին տարիներին. Ոչ ոք չգիտի, թե որքան ապրեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը և երբ վաղճանվեց, և նույն տարածքում հովիվներ կային, որոնք իրենց հոտերի պահպանությունն են կատարում. Մի օր հովիվները գտնում են այդ քարանձավը, մտնում են ներսը և տեսում են, որ մի ծերունազարդ ալեհեր սպիտակամորուք մարդ է վաղճանվել, և ճանաչում են Սուրբ Գրիգոր Լուսավորչին, բայց չեն իմանում, որ Գրիգոր Լուսավորիչն է, որովհետև հովիվներ էին, նրանք չեն էլ տեսել Լուսավորչին, բայց ճանաչում են, որ մի սուրբ մարդ է սա, քարանձավաբնակ, ճգնողական, սրբությամբ ապրող մեկը, և այդպես հուղարկավորում են մեր Սուրբ Հայրապետի մարմինը նույն քարանձավում։ Անցնում են երկար տարիներ, և աստվածային մի տեսիլքով ճգնավորներին հայտնվում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի մարմնի տեղը, թե որտեղ է հուղարկավորվել։ Գալիս են աղոթքով, Սուրբ Հոգու նշանով ու առաջնորդությամբ գտնում են Սուրբ Գրիգոր Լուսավորչի մարմինը։ Ահա այսօր հենց այդ տոնն է, Սուրբ Գրիգոր Լուսավորչի նշխարները մարմինը գտնելու տոնն է։ Եվ տանում են թորդան գավառ մեր Սուրբ Հայրապետի մարմինը մեծ փառքով ու աղոթքով հուղարկավորում են։ Հետագայում Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքները սփռվում են ամբողջ աշխարհով մեկ։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի տոնը բոլոր ազգերը ու եկեղեցները ունեն, բոլորն էլ տոնախմբում են, և Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչը, որ հիմա գտնվում է Էջմիածնում, դարձավ հարոց հայրապետական աթոռի հաստատությունը, որտեղ ամեն 7 տարին մեկ Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչով, գեղարդով, որ Քրիստոսի կողն են խոցել, և Քրիստոսի խաչապայտի մասունքը իր մեջ կրող խաչով օշնվում է Սուրբ Միրոնը։ Այս տարի ևս Միրոն օշնեք պետք է լինի հոկտեմբերի 1-ին։ Բոլորիդ հորդորում եմ գնալ Էջմիածնին հոկտեմբերի 1-ին Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչը տեսնելու, համբուրելու, օրհնությունը ստանալու, Միրոն օրհնեքի արարողությանը մասնակցելու։ Ուրեմն կրկին ու կրկին դիմենք մենք Սուրբ Հայրապետին ասելով. Լուսավորիչ, Հայր պարծանած, ընկալս բանս զայս մաղթանած, և աղաչյա, ըս Հայրն փառած, ջնջել, ըս գիր մեր անցանած։